Ռուսական Telegram-յան ալիքներում տեղեկատվություն է տարածվում, որ Վագների ստորաբաժանումներն Աֆրիկայից տեղափոխվում են Կուրսկի շրջան, քանի որ ռուսական բանակը դեռևս չի կարողանում Ուկրաինայի զինված ուժերը դուրս բերել գրաված բնակավայրերից։ Ուկրաինական աղբյուրները հայտնում են, որ ավելի քան 50 ռուս զինծառայողներ, այդ թվում ժամկետային, գերի են ընկել։ Նշվում է, որ ուկրաինացի զինվորականները կարողացել են իրենց վերահսկողության տակ վերցնել 11 բնակավայր 350 քառակուսի կիլոմետր տարածք։ Ռուսաստանի նախագահը լայնածավալ սադրանք է որակել ուկրաինական բանակի ներխուժումը այդ շրջան։ Կիևսկի ռեժիմ պրիդպրինյոլ աչերիդնույու մասշտաբնույու պրովոկացիյու։ Ռուսաստանի տարածքում ուկրաինական բանակի ռազմական գործողությունների ֆոնին Ռուսաստանի նախագահը քաղաքացիների համար սահմանափակումներ սահմանող ավելի քան 10 օրենք է ստորագրել։ Сегодняшняя ситуация требует известного мужества, собранности։ Մասնավորապես 10,000 լսարանը գերազանցող բլոգներին եւ ալիքներին արգելվում է ինտերնետում անանուն գործունեություն ծավալել։ Ռուսաստանի նախագահը օրենքով արգելել է ռազմական գործողություններին մասնակցող զինվորականներին օգտվել բջջային հեռախոսներից, այդ խախտումը Ման համար նրանք կարող է դատապարտվեն 10 օրյա կալանքի առանց դատավարության։ Նաև օրենք է ստորագրել, համաձայն որի անձը կզրկվի ձեռք բերված Ռուսաստանի քաղաքացիությունից զինվորական ծառայության հաշվառումից հրաժարվելու դեպքում, ինչպես նաև վտարման նոր միգրացիոն ռեժիմ կսահմանվի։ Спасибо и до связи։ Ռուսի մեդալի համար է եկել, բայց ունկո դեմադի ժամանակ երևի բոլորը տեսակ թե ինչ կատարվավ։ Հայաստանի իմշամարտի ֆեդերացիան բողոքարկում է Արթուր Ալեքսանյանի եզրափակիչի արդյունքը։ Իրանցին միշտ երկու ոտքով լրիվ մեր այդ կոդե մարդի տարածքից դուրս էր եկել, ու ես այդ բանը նկատեցի, ու ես մեր մարզիչներին ասեցի, որ բողոքարկեմ, որովհետև երկու ոտքով եթե դուրս ես գալիս, ուրեմն մեկ միավոր ինձ դիտային, այլ այդ մեկ միավորի տեղը երկու միավոր տվեցին Պարսիկի միշին ու միադել մեկ ավելացրին բողոքարկելու համար։ Ես է եղել է դա ամեն ինչի խնդիրը, բոլորը հարցնում են ինչի համար եմ հանել մեդալը, դրա համար եմ հանել, որովհետև թե տեսանյութով ու թե նկարներով կա, և ես վստահ եմ, որտեղ մեկ միավորը իմս էր ու հաշիվ լիներ 2-1 օգուտին։ Ադրբեջանում այսօրվանից մեկնարկել է արտահերթ խորհրդարանական ընտրությունների քարոզարշավ, ընտրություններին մասնակցելու համար 1030 պատգամավորի թեկնածու է գրանցվել։ Ըստ ՄԱԿ-ի Ռուսաստանի կողմից գերեվարված ուկրաինացի զինվորների 95%-ը ենթարկվում է խոշտանգումների։ ՄԱԿ-ի ներկայացուցիչի խոսքով նախնական հարցաքննության ժամանակ նրանց ծեծում են մետաղյա ձողերով, փայտերով, մերկացնում, խոշտանգում էլեկտրաշոկով։